Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում քնվող քրեական վարույթի նախաքննության ընթացքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Տիգրան Արաքելյանը 2014 թվականին նախնական համաձայնության գալով իր մտերիմ մի կնոջ հետ խմբի կազմում մի տղամարդուց գումարային պահանջ ներկայացնելու դիտավորությամբ Facebook սոցիալական ցանցում իր կողմից ստեղծած և փաստացի շահագործվող Արփինե Ավակյան օկրատիրոջ կայքեջի միջոցով համացանցային շփման միջոցով մտերմիկ ջերմ հարաբերություններ է հաստատել այդ տղամարդու հետ։ Վերջինիս մասին արտավորող տեղեկություններ հավաքելու դիտավորությամբ Skype հավելվածի միջոցով համացանցային շփման ընթացքում նրա մտերիմ կինը տղամարդու հետ վարել է ինտիմ բնույթի զրույցներ, գայթակղել է նրան ու իր գործողություններով դրդել տղամարդուն մեր կանալ տեսախցիկի առաջ։ Այդ ընթացքում Արաքելյանը նախապես ներդրված ծրագրի միջոցով տեսագրել է տղամարդուն այդ վիճակում իր մտերիմ կնոջ հետ հաղորդակցվելիս։ Այնուհետև 2015 թվականի մայիսին տղամարդն իր Facebook-յան էջին ստացել է Արաքելյանի կողմից Էսմիրա Ալիևա անվան օգտատիրոջ էջով ուղարկված իր ինտիմ զրույցի տեսագրությունը պարունակող YouTube սոցիալական ցանցի հղումը։ Ռոբերտներ անց Տիգրան Արաքելյանը զանգահարել է տղամարդուն և տեղի ունեցած զրույցի ընթացքում վերջինիս ներկայացրել է խոշոր չափի 2,385,500 դրամին համարժեք 5,000 ԱՄՆ դոլար գումար հանձնելու պահանջ, սպառնալով պահանջը չկատարելու դեպքում նշված արտավորող տեղեկություններ պարունակող տեսագրությունը տարածել համացանցային տիրույթում, ինչը մերժվել է տղամարդու կողմից։ Բացի այդ, Տիգրան Արաքելյանը մտերիմ հարաբերություններ ունենալով դոգմական վամպ հայտնի Վարդան Ղուկասյանի հետ, քրեական վարույթի մեղադրյալ հանրային ձայն կուսակցության ղեկավար Արտակ Գալստյանի նկատմամբ որպես խափանման միջոց կալանք կիրառելու մասին միջնորդությունը Երևան քաղաքի առաջինատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավորի կողմից բավարարելուց հետո կապված վերջինիս օրինական ծառայողական գործունեության հետ նաև հետագայում Վարդան Ղուկասյանի համախոհների նկատմամբ հնարավոր ոչ ցանկալի դատական ակտերի կայացման վրա ազդեցություն գործադրելու նպատակով համացանցից 2023 թվականի ապրիլին ներբեռնել է դատավորի լուսանկարը, համապատասխան ծրագրային հավելվածների միջոցով մոնտաժել այն, դրա վրա կատարել դատավորին վերաբերող անպարկեշ տարատավորող գրառումներ։ Ապա լուսանկարը ուղարկել է Վարդան Ղուկասյանին, ով 2023 թվականի ապրիլի վերջին ուղիղ հեռարձակման հրապարակային բոլորին հասանելի youtube.com ինտերնետային կայքի միջոցով տեսայելույթի ընթացքում հրապարակել է դատավորին արտավորող տեղեկություններ։ Այսինքն համակարգչային տեխնիկայի ոլորտում իր ունեցած հմտություններն օգտագործելով դատավորի վերաբերյալ արտավորող տեղեկություններ տրամադրելու միջոցով նա օժանդակել է Վարդան Ղուկասյանի կողմից հանցանքի կատարմանը։ Քննության ընթացքում ձեռք են բերվել փաստական տվյալներ առ այն, որ Տիգրան Արաքելյանը Վարդան Ղուկասյանի կողմից սոցիալական ցանցերում ունեցած տեսայելույթների հրապարակած տեղեկատվության արհեստական դիտումների քանակ և մասշտաբայնություն ապահովելու նպատակով օգտագործել է ավտոմատացված ծրագրեր, ստեղծել ու վարել ֆեյք օգտահաշիվներ, այդ կերպ նպաստելով Ղուկասյանի նպատակների իրականացմանը, ինչպես նաև տիրապետել է շորթումներ իրականացնելու համար հարմարեցված ծրագրերին։ Ես Վարդանին Control Z դերեցի, հիմի պետք է իր հրետորաբանությունը փոխի, վերադառնա պատերազմին։ Տիկո, այսօր պոստին դու ես, տոգնե ճոգել է իրասխալը։ Դեղ ֆունկցիա եմ բաց, պրյամը կոմենտ կերողներին ընդեղ մեջից կրնաս մի անգամից բլոկ են ես առանց են ֆինդուֆել ուշկեք։ Եղավ Աբ ջան։ Ապեր, ես պաստորեն չաստնի դոստուպ ունեմ ֆունկցիաներին մեջի, ես չգիտեմ, ես կարանալու եմ մարդ ավելացնեմ, թե չեմ կարանալու ավելացնեմ, դու ինձ պորնի դոստուպ ոնց որ չես տվե, չէ։ Էջիներս չեն կարեց է մտնեն, դրսից են ռմբակոց են մի բան կարունտ կարապար է, դոստուպներս իրանք էլ չունեն, ոչ մեկի մի չունի ներս, այսինքն ոչ թե գողցե տարել են, եթե ինձնով չեն մտը, քեզնով չեն մտը, Վարդանով չեն մտը, մետ լրիվ ուրիշ պազիցիայով են կարեց է ազդեն, հաստատել ադմին դառնալուց, հանելուց պարտադիր չի ոնց որ ապ, ես են իմ կաշվե իրերի էջով տվել եմ ադմին, ստենդ է, բայց հանելուց ում ուզեմ նույն րոպեին կհանեմ կշպրտեմ դուս, պրոստը պարոլ պտի, պարոլ ա ուզում հանելուց, ինձնից ա ուզում հանողից, իսկ ընդեղից հաստատել չի ուզում։ Հա, Վարդանի էջերը վեշնի կլնի բանի տակ, հաստատ հարցակումների տակ, իր այդ օրը միլիոն հոգի կապի մեջ, չգիտես ինչ կբրդեն, ինչ սիլկա կբրդեն, ինչ կխափեն Վարդանին հեշտակ երցնելը,
Հələ նայե ապես ինչ վիդեոյ է, մի բան կանեն, Վարդանը երևի գոտի էլի, ար Վարդանը դժվար շատ կարանա խորանա ամեն ինչի վրա, ինքը այդ էս առումով ոնց հասկանում եմ միամիտա։ Իմի փաստացի ես չեմ եղե, չէ, հիմնական ատմին վաբշե չեմ եղե, ես վերջի, այսօր, չէ, ես չեմ եղե, այսինքն իմ էջով չէին կարա արած ըլնեին, Վարդանի էջով էլ չէին կարա արած ըլնեին, ստեղ մնում ա կամ քո էջով, որը պտի հաստատ քո մոտ ցույց տար, որ քեզի հանեցին ադմինից, եթե քեզ էլ ցույց չտվե, նշանակում ա մի հատ ուրիշ բան, որ ներկայացել են որպես Վարդան, Վարդանին ֆեյքի տեղ են դրել, տենց են բողոքի, որ իրանց կրկնում ա, ու Վարդանը դարձել ա, սառեցրել են Վարդանի էջը արդեն։ Ապեր, եթե չի երևալու, հարց չկա, ընդունեցի ես, բայց եթե կարող երևալու, չի մոտ ֆեյք բացեմ վրազի մեջ, այդ ֆեյքով բանանենք, այդ եմ ասում։ Ուշեմ աղբեր, ինձ չի թողում ֆեյք բացեմ, չգիտեմ ոնց արվելու, կամ քո բացածներից մեկին դոստու բլնի, ես մտնեմ, կամ էլ ես մեջը չեմ կարալնում, Վարդան ասում ա մտի, զրարպեր են բացածս բան արեց, ֆեյսբուքը բլոկ արեց, դեմից հենց, նթազա էլ ուզում եմ բացեմ, երևի IP-ներս, ուշեմ մի անգամից կեղծ ա դիտում, չի թողում բանանում, թազա ֆեյք բացեմ։ Ձեռք բերված փաստերի հիման վրա Տիգրան Առաքելյանի նկատմամբ փարուցվել է հանրային քրեական հետապնդում և 2023 թվականի հունիսի 20-ին նրան ներկայացվել է մեղադրանք։ Դատարան միջնորդություն է ներկայացվել նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ, սակայն դատարանի որոշմամբ նրա նկատմամբ կիրառվել է այլ ընտրանքային խափանման միջոց տնային կալանք։ Առաջին աճանի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը բողոքարկվել է Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարան, որը բավարարել է միջնորդություն և Տիգրան Առաքելյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Ծանոցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։